3 ամիս էլ մեզ ժամանակ տվի, 3 ամիս հետո չոքիկ կսաղդե։ Եթե սաղով է, դե լավ արդյունքի կհասնի ժողովուրդ։ Ժողովուրդ, բոլորը ելեք պայքարի արդարության համար, ձեր երեխեքի հացը կկտրեք։ Ձեր ապրանքները հավաքեք, բան չկա, թող մի օրը ձեր ապրանքը փչանա, բայց ամբողջ կյանքերը չի փչանա։ Հավաքվեք, սկան ժողովուրդը մտել է բազարը սաղին պիտի հավաքել տա։ Որ մեզ հետ չէ, մեր հակառակորդն է, ժողովուրդ։ Աբջան, մենք լավ գլուխ մե պետք որ ետևից տանի մենք ենք, մենք Գլուխներ շատ կա, ետևից տանող չկա։ Տղեկ լուրջ կսեմ, սիկ լուրջ է տրած, այսօր ես 1000 դրամը կաշխատիս, 2-10,000 դրամ ավել դուս կուտաս։ Ժողովուրդ, ելեք միացեք հարկային տերորի դեմ պայքարի ակցիային, մի վախեցեք։ Այդ հարկերով երկու ձեր խանութները կփակվի, ինչից կվախենաք։ Բայց ով է ժողովրդին հաշվի առնողը։ Լավ էլ հաշվի կառին, արի միացի, ինչ ես տանջել։ Արի միացի, շոշը փակելով չի եղնի, արեք երթանք պայքարի։ Նայ, ստկան ուր տանից ենք, քեր չի իմանա, էդ ստորը։ Երեխա կպայենք, իրանց պես վզեր չենք հասցնի։ Չեն թողնի մենք չոր հացը տանենք մենք մեր երեխեքին։ Չէ, հլա արեք, որ փագեցինք, հլա արեք մեր պահանջը, փագենք ինչ պտի ասենք։ 9 օր ենք, 1000 օր ենք։ Մնա, 9 օր ենք մեզի պետք չէ։ Թռնաբանությունը մեզի պետք չէ, ապեջանը գրանցում է մեզի։ Ամիս առաջ 4 օր ենք։ Տնարկրել մեր տան պես է։ Որ ավտոն կամ մեկին կպնի։ Հիմի դու ե՞րբ պիտի գաս ինձ բռնես, ուր այդ տվողը։ Դու ես այդ տվողը, հա։ Միլպետն է։ Ով կուզե ունի։ Այ չի տա, բացատրեք։ Այս էդ աշխատող չկա, չեմ հասկնա։ Իրենց պատասխանատու մեկը չի, նոր չկա։ Ներկայացուցիչ մտեք պատասխան տա։ 100 հոգու տեղ չունենք մենք։ Դու էլի դու սա, դու սա, Ես մեր պատասխան Հանգիստ, հանգիստ։ Ասենք, դե որ արտահերթ նիստ գումարեն։ Հանրապետականները չեն ներկայանում։ Որտեղ չեն ներկայանում։ Այնտեղ նիստերի դահլիճ։ Նիստերի դահլիճից ես էս պահից ես ինֆորմացիա չեմ կարող տալ։ Որ այս կերպով հանցագործին դարձնողը հանցագործ է։ Պատասխան իրանք։ Սերժին ընտրեք։ Ժողովրդի կարծիքը ոչ ոք չի հարցրել, ոչ ոք։ Ինչ որոշեցին գիշերը, առավոտը դի գաստեն տպած ղրկացեն մեր կողքերը։ Ժողովուրդը սուս լսեցին, գազը թանկացրին, լույսը թանկացրին օրորի։